Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Ագրարագյուղացական միավորում ՀԿ-ի նախագահ հայտնի գյուղատնտես Հրաչ Բերբերյանին։ Բարև ձեզ, պարոն Բերբերյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես էլ շնորհակալ եմ։ Պարոն Բերբերյան, գրեթե ամեն տարի այս շրջանում մենք հանդիպում ենք եւ քննարկում ենք գյուղացիների առջև ծառացած խնդիրները։ Այս տարի թերևս ոռոգման ջրի հետ կապված խնդիրները ավելի շուտ ի հայտ եկան, սովորաբար օգոստոս ամիսներին էին այս խնդիրների հետ բախվում գյուղացիները, այս տարի ավելի շուտ ըստ երևույթին եղանակային պայմանների հետ կապված, այնուամենայնիվ այսօր գյուղացին փաստ է, որ կանգնած է ոռոգման ջրի խնդրի առաջ։ Ինչ վտանգներով է հղի այս ստեղծված իրավիճակը, եթե ժամանակին լուծում չտրվի այդ խնդրին։ Դե արդեն վնասներ ունենք, շատ լուրջ վնասներ ունենք, հատկապես Եղարքոնիկի, Շիրակի գոտում, Արեծան արտավայրում, ասեմ ձեզ, աշնանացան Ձորենի և Գարու, մոտ 40%-ը դաշտերի չորացել են։ Շիրակի գոտում նույն վտանգը կա Եղարքունիքի մարզում, կարտոֆիլի ցանկատարածների 30 տեղեր կան, 30-40% չորացել են, և այստեղ մենք և կաղամբի ցանկատարածները, գիտեք, ուղղակի մնում եմ զարմացած, թե այսպես զարմանալու բան էլ չկա, որովհետև ասել եմ, կասեմ, թե գիտությունը ծանում է տեղիտություն, ինչքան էլ այսօրվա իշխանությունները կադրեր մանկան, միևնույնը փողոցից են գտնելու այդ կադրերը, որտեղ մասնագետները այսօր այս իշխանությունները չեն աշխատի ուղղակի։ Չեն հրավիրում, թե չեն աշխատում։ Առաջինը չեն հրավիրում, երկրորդը չեն ցանկությունը չունեն աշխատելու, որտեղ ամեն ինչ քաղաքականացված է, իսկ մասնագետը երբեք քաղաքական գործի չի, այլ մասնագետությունը գիտի եւ բավարար է նրանով, եւ այսօր շատ տները, եթե մի թափթփուկ մարզպետ իրան թույլ կտա գյուղապետերին, ուրեմն լսել եք, հա, Լորիում ծեցի ընթարկեցին գյուղապետի Շիրակի մարզում գյուղապետերի հալածում են, Գեղարքունիկը նույնն է, գիտեմ, դե գիտեք ինչու, արդեն հայը հայի դեմ այս խեղկատակությունը, կարծում եմ, որ այդ նշանակված մարդիկ ուղղակի թուրքական ցակում ունեն, նրանք հայ չեն, և կարծում եմ, որ իրանց տեղը, երբ որ կգնան այն աշխարհ, Ադրբեջանում կթաղեն իրանց, Հայաստանի հողի վրա տեղ չունեն։ Երևի ֆիլմը տեսել եք, վրացական ֆիլմը, հա, շատ հետաքրքիր, շատ խոր իմաստ, կոչվում է «Մեղքաթողություն», ռուսերեն «Պակայենի», 86 թվին է նկարվել, այնտեղ հիմնականում Բերիայի կերպարն է, հա, և այդ Վարլամի, երբ որ արդեն մահանում է, թաղում են, հա, ուրեմն 3 անգամ գերեզմանության ու շպրտում են դուրս, այսինքն այդ հողում այդ մարդը տեղ չունի, մեկը չի թաղվելու։ Եվ այստեղ, ուրեմն, վերջապես հասնում է նրա, որ տղան է քանդում, հանում, շպրտում հորը ժայռից ներքև, որ այդ անեցքից ազատվի, հա, որտեղ թոռ ինքնասպան է լինում, հարսը խելագարվում է, տղան էլ կիսախելարգար վիճակում, այսինքն հետո էին իմանում, թե Վարլամով է եղել։ Կարծում եմ, որ այսօր այդ իշխանություններում այդ մարդիկ կան, որ այս հողում իրանք, մեր հողում այդ տեղը չունեն։ Դա դուք եք ասում, թող, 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 լավ մտածեմ, ինչ եմ ասում, որտեղ պատահական չի, որ ես դեմ եմ այդպիսի վանդալիզմի ինքս, բայց այդ վանդալիզմը կբերի նրան, որտեղ այդ սաղ պրոցեսները բեր, տեսեք, ասում եմ, փոխանակ ջրով զբաղվեմ, արսպետները ընկացել քաղաքական հարցեր, տղա ջան, դու տնտեսական գործ գնա, Շիրակի մարզում 40%-ը բերքի փչանում է։ Եվ ես զարմանում եմ այս իշխանությունների վրա, որ նույնիսկ այն աշյանի տգետը, որ 25-28 օր, եթե մենք տեղումներ չունենք, ուրեմն կառավարությունը պարտավոր է հայտարարի երեշտ, և չի անում։ Ավինյանը գնում է Շիրակի մարզ, խոստանում է վաղը ջուրը կտա, տեսեք Շիրակում ինչ վիճակ է, կարոտի ջրամբարը, որևէ այնտեղ պատեշ, պատճարի պրոբլեմ ունենք, հա, և չեն կարողանում լցնել 30 միլիոն խորհրդ մետր, բայց 16 պետք է լցնենք, լցվել է ընդամենը 5 միլիոն, ընդհանրապես ման, որտեվ մայդել կասեմ, ինչի ուրա գնացել է ջուրը։ Այդ կա, ուրեմն արփի լճի զգար այդտեղ,
Այնտեղ ուրեմն գոնե մի 10 միլիոն հավաքի, որը որ լրի բավարար է սեզոն այդ այս շրջակա յուղերի համար։ Ուրեմն թողել են 5 միլիոն։ Եվ այսօր դուրի ծիծաղալու դա, որ այդ ջուրը, այսպես է վերջ, որից 2.5 միլիոն էլ տիղմ ասեմ։ Այսինքն իրականում 2 միլիոն ջուր կան դեղ։ Ուրեմն ջրամբարի տեղմերը չի մաքրվել։ Որի համար գումարներ է ծախսվել։ Բացի այդ, ուրեմն այն հեկերը, որոնք նստած են այդ արփի լճի եւ ուրեմն որը որ գնում արդեն Ախուրյանի ջրամբար։ Այդտեղ մենք մի քանի հեկեր ունենք։ Պարոն Նիկոլ Փաշինյան, քո հանձնարարությամբ ստուգեցին հեկերի աշխատանքը 150 հեկ։ Բոլորում հայտնաբերեցին ջրի նորմատիվի խախտումներ, ավելի գերած ասեր ջրի։ Այսինքն ես պետք է 1 լիտր ջուր ստանալ, ծախսել 5 լիտր։ Թե այնտեղ տուղանեցին, ինչ արեցին, չգիտեմ, այն Մանվելի, գեներալ Մանվելի ոսկիների պատմությունն է, ցույց տվեցին հերոստատեսը, հետո ինչով չիմացանք։ Հա։ Հետո ոչ մեկը չպատժվեց, այսօր էլ այդ հեկերը ջուրը տանում են։ Ասել եմ, կասեմ, Հայաստանը ոռոգման ջրի կարիք չունի, հիմնականում այդ հեկերն են անում, որոնք նստած են ջրամբարների վրա։ Հիմա նոր բան են մտածել, չէ՞ եկեք ախր։ Այսօր մի հայտարարություն կանեմ, կտեսնեք, որ մի երկու ամիս հետո բերբերանը ճիշտ էր։ Քտել էին մի ընկերություն, դա կլի դանիական, շվեդական, բայց հետևը կանգնած էր այսպես կոչված օլիգարխի չէրի, մի մարդ նայում է սիրտը խառնում է դրանց, էլի։ Հա, գրպանը հատել է եղել, վաղտի փող են աշխատել։ Հա, բոլորին է ճանաչում եմ, ասեմ, Երևանցի տղա եմ, Սաղինը գիտեմ։ Հա, ուրեմն, վաղը դրանց միջոցով ոռոգման համակարգը կսեփականը շնորհեն, պատասխանատու հայտարարություն եմ անում։ Պայտարեցին չուղակի կանխագուշակում եմ անում ավելի շատ։ Հետո դրա հետևը կկանգնի մի օլիգարխ, այսօրվա այդ թափթփուկներից էլի։ Եվ ջուրը գոյացի վրա 3 անգամ թանգացնեմ, եթե ոչ 4 անգամ։ Նպատակը։ Նպատակը, որ հայ գյուղացին հողը չմշակի, կոպեկները վաճառի թուրքերի։ Դե Հայաստանը այսպես չկարա, եթե հասկանա միջազգային հանրությունը, Ռուսաստանը չթողեցին այսօր Հայաստանը օկուպացնեն, հիմա էլ ձեզ եք, ոնց որ Վրաստանն են օկուպացրել։ Այսինքն գումարով կանեն։ Այդ գործը գնում է սրան։ Դրա համար է գյուղնախարարությունը փակեցի, որտեղ գյուղացու պաշտպաններ։ Ամեն ինչ մտածված է։ Դու գիտեք այս մարսպետները, որ նշանակում են այս կադրերը։ Հետո նա Ղարաբաղցի են ասում, ինչ որ բան։ Տղա ջան, հիմա ինչ ասենք, իջևանցիներ են գնեք ձեր հետևից, չի կարելի, չէ։ Բոլորս են հայեր։ Դե պարոն Բերբերյան, փաստն այն է, որ ժողովուրդը ըստ էության կատարեց իր ընտրությունը եւ այդ ընտրության արդյունքում իշխանությունները կրկին վերընտրվեցին եւ ստացան բավականին։ Ես ընտրությունների չեմ ասած, ճիշտ ասած։ Այսքան գնացել քվեարկել եմ արծեցի, բայց այդպես ակտիվ դեր չեն կատարել եւ ես եւ մեր կազմակերպությունը ինչ որ արել ենք, այլ հանդիպումներ եք ունեցել քաղաքական գործիչներ հետ, որոնք որ մեր ֆերմերները շատ գոհ են մնացել, ասեմ, հատկապես երբ որ մի լիդերի հետ հանդիպեցին, ուղղակի հմայված էին, հիմա չլինի դա, ուրեմն գովազդ, դրա համար ունի չեմ տա, բայց շատ բանի մած մարդ էր, բոլորը դուրս եկան հիացած, որ ես ինչ բանի մած մարդ եմ։ Ինչևից է, ամենեն դեպս երկու մասի է բաժանված այսօր։ Հիմա Լևոն Տեր-Պետրոսյանը չնեղանա, այս այդ ժեխերը, հա, այդ բաններ ասում, չէ, այդ կինկար, օրինաց երկրից, չէ, օրինաց երկրից է, Վարկավաճ Հայաստանից, նայրան, նայրան, առաջի անգամ ինքը օգտագործեց այդ բառը, գիտեք ինչ, երբ որ առաջի անգամ հայտնվեցին Աշոտ Բլեյանի գրքերը, այսքան դեմ գնացին այդ լուրջ գրքերին, որոնք որ Սովետ Միության երեխաներն էին դասիրակվել, հա, եւ գիտելիքները բարձրագույն էին։ Ես հիշում եմ, մենք անգլիացի աշակերտների չփում էինք, մեր անգլիական թեկողոտապրոս էր, մեր գիտելիքները մի քանի անգամ բարձրային անգլիացի, ուրեմն մեր ուրեմն տարիքի երեխաներից։ Այնպես որ կրթությունը շատ լավն էր, ուղղակի ինչ-որ գրքեր տպեցին, հետո սկսեցին փոխել, հետո այս վերջերս էլ ես դիմել էի մի գիր գրեմ, ուրեմն
գյուղ տեխնիկայի օգտագործման մասին լուրջ բան պատրաստեցի, չէ սա բարդ է մի քանի էջի վրա, այսինքն պետք չի որ մարդիկ կրթվեն, պետք է որ մարդիկ զոմբի մնան, հա, անգրեգետ մնան, եւ ուրեմն մի անթրաշեն, հա, անգնի առաջից, հա, դա ինչ կարելի է։ Պարոն Բերբերյան, անդառնանք հետաքրքիր վերլուծություններ եք անում, բայց այնուամենայնիվ անդառնանք գյուղատնտեսական խնդիրներին, այս պահին ունենք բավականին լրջագույն խնդիրներ։ Դե արդյունքում կունենանք, որ հացազգիներից հատկապես ցորեն գարի հանրապետությունը այս տարի ավելի շատ կներկրվի։ Հա։ Դա պայմանավորված է նրանով նաև երևի, որ Արցախից բավականին տարածությունը մոտ 100 000 տոննա այնտեղից կորցրեցինք ծորեն, այսինքն այդ 100 000-ը միանշանակ պետք է ներկրվեր, հիմա կավելան ասենք թե եւս 100 000, այսինքն մեր գումարները պետք է գնան դուրս, դիմացը ծորերը ծորեն բերեք, նույնը կարտոֆիլի հետ կապած, գները շեշտակիկ թանգանան, արդեն բավականաչափ կարտոֆիլ մեր միավորման ջանքերը արտահանվել են, հիմա ծիրուակի ծիրանի արտահանումը մի քիչ խանգարեց կարտոֆիլին, դե վերջապես գյուղատեր կա, խանգարելու բան չկա այստեղ, հանդեպս արտահանումները գերում են, իհարկե ընդհանրը չէ, որոնք որ էկոնոմիկայի նախարարությունը հայտարարում է, բայց կա արտահանումը, կա եղել է, նույնիսկ այն կորոնայի տարիներին, չնայած հիմա ենք, հա, կորոնայում ենք, այո, հա, որևէ կորոնայի տարիներին էլ արտահանում անում ենք, այնպես որ թող չզարմանան, հա, գյուղատնտեսն աշխատել է, կաշխատի, ուղղակի գոնե այ հիմա դիմում է պարոն Փաշինյանին, գնա քո այդ հեքերը կարգի բեր, ես գիտեմ շատ լավ, չէ, դե կոռուպցիա էս բան գալի, գնա այդ հեքերը ո՞նց են աշխատում նորմալ մորոնում այդ ձեմային, Փաշինյան ո՞նց են աշխատում, ջերամարդերի հարաբերությունների մեջ է, դեմ գումար են աշխատում, այդ շնորհակալությունն էլ այդտեղ, այսինքն այն ջրերը, որոնք պետք է ուղղվեն ոռոգման ջրերի համար, ուղղվում են դեպի, այսինքն ձմռանից սկսած, որ գյուղատնտեսը գյուղացի ջրի կարիք չունի, տեսեք 16 միլիոն պետք է լցվեր, այսօր արփի լճում 70-75 միլիոն խորանարդ կա, հա, բայց այն ջուրը ուր է գնացել, գնացել Ախուրյանի ջրամբար, այդ հեքերը աշխատել են, գնա Ախուրյանի ջրամբարում էլ 50-60%-ը թուրքերն են տանում, կիսովի է այնտեղ ջուրը, այսինքն մենք սենց տենց արհեստական ուրեմն ոռոգում ենք, ջրում ենք Թուրքիայի դաշտերը։ Պարոն Բերբերյան, այսինքն ձեր ասածից կարելի է ենթադրել, որ Հայաստանում կոնկրետ գործում է ջրային մաֆիա։ Գիտեք ո՞նց, ասեմ ձեզ, ընդհանրապես մեր ռեֆորմները ջրի, ոնց որ պարոն Փաշինյանը խոստացել է ռեֆորմներ, այդպես էլ չեղան, չեղան դրա համար, որտեվ այստեղ մոնոպոլիա էր միանշանակ, եւ այդ մոնոպոլիան կոտրել էր պետքը, պատակը չի, որ այդ ջրի մեջ թաթախված շատ ընկերներ թանգարժեք մեքենաներով են մանգալը, թանգարժեք մեքենա շեշտում են, հա, եւ այստեղ միանշանակ այդ կոռուպցիան կար, եւ այնտեղ պետությունն է 5 միլիարդ դոտացիա, սուբսիդա, դոտացիա տալիս, ինչ որ էլեկտրոկայան, իմիջալս երկրորդ նախագահ Քոչարյանը հայտարարեց, որ ջրի գինը պետք է անպայման վերանայվի եւ ցածրացվի, միայն այն բանի համար, որ նորմատիվները խախտված են, որտեղ ամեն բույս իր ոռոգման չափ ունի և քանակ տունի, քանի անգամ ոռոգվի, այստեղ մենք միանշանակ տեսնում ենք, որ 30-40%-ով նորմատիվները ավելացված են, ով արել ջրային կոմիտեն, ում են հարցրել ոչ մեկին, իրենք իրենց համար նկարել են, այսինքն եթե իրականում մենք մի հեկտարի ոռոգման համար պետք է 10-11 000 դրամ վճարենք մի ոռոգումը, այսօր Շիրակի գոտում վճարում են 16-17 000 դրամ, այդ ձեզ տերային տտեսյուն, դե գնա բրնի, պարոն Փաշինյան, ի՞նչ ես բրնում։ Այսինքն պարոն Բերբերյան, ֆիքսում ենք, որ այո, կա ջրային մաֆիա։ Ջրային մաֆիա, սա պետական մաֆիա է, բայց ջրային մաֆիա, ջուրը ո՞ւմ է ենթարկում, տարածքայինին, թե ինչի է գնաց այդ տարածքայինին, դե էլ չենք հասկանում, այդ էլ հարկավոր պարզել, թե Պապիկյանը ինչ կապ ունի ոռոգման հետ, ինչի մասնագետ է,
Պապիկյանը թույլ մարսպետերին դասիր էքի, որ մարդկանց ռեկետ չարեն, դիվում գրեք, ազատվեք, չէ որ տպում են, չէ բոլորը, բոլորս կարդում են, կամ գյուղապետ են ծեծում։ Բացի պան Վերբերյան, այս ջրային խնդիրներից, ոռոգման հետ կապված խնդիրներից, ինչ լրացուցիչ խնդիրների առաջ են այսօր կանգնած մեր գյուղացիները։ Գիտեք ինչ, այսօր գյուղացին մինիմալ չափերով է մշակում հողը, որտեղ գյուղացին հասել են այն վիճակին, որ վարու ցանկանում են քանակով, որ այսօր ներքին շուկայում կարող է ինչ-որ սպառի։ Այսինքն այն արտահաման ծրագրերը բոլորը զախողված են, Սիրիանը դեռ այդ այգիները չեն կտրվել, բայց այն շարունակվի դա էլ կկտրտեն, որտեղ պետական քաղաքականություն չկա, որովհետև զարգացնենք ներքին շուկան ինչ անենք, տեսեք, հսկայական անասնագրքականը Գեղարքո մարզում անհետացել է, թուրքերը գողացել են, այդ զինվորները տանը մորթու մտում են, կամ վաճառում են իրենց, չգիտեմ ինչ են անում, պարոն մարզվետ, մի հատ գնաս բաղվի, անասնագրքականը ինչ է եղել, թե սոտկի գյուղապետով պետք է զբաղվես, որտեղ սոտկը ասենք թե մի քիչ ուրի ձևի է կոնդրաշվել, դե քետինը չեք մտնում դա, դես մայր, ասեմ հնես չանեք, որ ես հողի վերա տեղ ունենեք ձեզ թաղելու, վառլամի օրը չգնեք, այսօր ես մարդի գիտեմ արդեն այդ վիճակում է, վառլամի վիճակում է, Քերեզվանից հանդերն ու շպրտեն։ Ովքեր են իրենք։ Դե, ժողովրդը կորոշ են։ Պարոն Բերբերյան, շուտով վրա է հասնելու նաև խաղի մթերման շրջանը, ինչ խնդիրների առաջ են կանգնելու այս… Դե գիտեք, էստեղ էլ է ծիծաղելի, Ծառուկյանը հենց հայտարարում է խաղը մթերում, ասում է իրակուսակցության համար ձայներ է բերում, դու մարազմ է էլի, սա արդեն ծիծաղել է էլի, բա ինչ անի, չէ հայտարարի, որ խաղը, ինչ կոնյակի գործարանը, որ խաղը մթերում, դա քաղաքական քայլ է, դա չի լում սենց էլի, ասել եմ տգիտությունը ծանրում է տգիտություն, կունենանք բանի մած մարդիկ, երկիրը առաջ կգնա, չունենանք, ուրեմն կդոփենք տեղում կամ հետ կգնանք, դե պետք է մթերվի այդ խաղը, բա ինչ պետք արվի, փոխանակ այսօր ֆիլոքսերայի դեմ պայքարենք, որ մազմուցեցի դեմ պայքարենք, որ մեր տեղական լոլիկ ունենանք, բաներ կա, մենակ 70 միլիոն դոլար կարելի է մենակ լոլիկի չմանայի, հանրապետության գումար բերել, էլ չեմ ասում կարտոֆիլից կարելի է շատ մեծ գումար բերել, տեսեք վաղած կարտոֆիլը այսօր արտահանում է Ռուսաստան, աշտաններ են արտահանելու, բայց արդեն մեզ չի հերիքում, որտեղ ես երաշտ եղավ, դրա համար կարտոֆիլի գինը բարձրանա 300-400 դրամ աշտաններ, ու ձմրանա։ Մեկ կիլոգրամի մանրածախի արժեք նմաս, այնպես որ ուղղա պետք, հետուկ պետ չէ շատ կներեք, որ նայց ովի ոնց է մտացում էլի, մենակ կրեստոների մեջ չաղանալով չի։ Լավ, պարոն Բերբերյան, ինչ եք առաջարկում, գուցե կառավարությունը ականջալու լինի այս անգամ ձեր խորհուրդներին, որպիսի վերջո չտուժի գյուղացին, որովհետև գյուղացու տուժելու դեպքում տուժելու ենք բոլորը։ Տեսեք, ասեցի ես երևի կրկնվում եմ, այսօր այդ բնակավարի ղեկավարը պետք է մտներ կառավարություն և հայտարարի երաշտ, այսինքն դեռ մի 10 օր առաջ։ Չի հայտարարել, այստեղ չի հասկանում։ Այսինքն չի հասկանում, ճիշտ հարկամ չի հասկանում, կամ ինքի հետ տեղում չի, կամ դիտավորություն կա, ես արդեն հակված եմ դիտավորություն, որ ես ամեն ինչ անում են, ես հողը մաքրեն, որ գյուղացին գնա Ռուսաստան կամ Ամերիկա գնա, Ամերիկան էլ կվոտաները ավելացրել է, հայերին տանում է, այնպես որ այս հողերներ ոնց որ ասում եմ Աբխազիայի Աջայրայի պատմությունը, այսօր լրիվ սա լուրջ տարածքները Աջայրեն դա թուրքական սեփականությունն է, այդտեղ հյուրանոցները, կազինոները, թանգարժեք արժեք ունեցող, ուրեմն նշանակություն ունեցող ուրեմն օբյեկտները։ Կոնկրետ ձեր հասարակական կազմակերպությունը, պարոն Բերբերյան, ունի հստակ լուրջ ծրագրեր, որոնք որ գուցե կառավարության ներկայացնելու դեպքում խնդրին լուծում տրվի։ Իհարկե ունենք։ Հենց այսօրը պատրաստենք, ոթ հարի ջանս պատետը ներկայացնենք, բայց ով անելա։
Դուք ինքներդ չեք փորձել պարոն Բերբերյան դիմել կառավարությանը որպես մասնակից։ Երբ որ ամենալավ մեքենան տրամադրում ես, ասեք թե հա, վերցնենք օրինակի համար Jaguar-ը, հա, կամ Mercedes-ը։ Տարես ես մի վարորդի, որ կյանքում ղեկին չի նստի, տանում կոտրոպա պատի խփումա, հետո ասում է մեքենան է վատներ։ Մենք ես վիճակում ենք այսօր։ Հա, լավ, ես տարա տվեցի Ավինյանին, կամ վարչապետին, հանձնարեց Ավինյանին։ Ավինյանը հանձնարեց էկոնոմիկայի նախարարին, որը ընդհանրապես գյուղատնտեսությունում չի եղել։ Ինչ-որ մինիմայում աշխատել, ինչ-որ սուպերմարկետերի ցանցումա, ի միջերս երկու տեղում էլ սնկացել են։ Հա, ինչ ասես, մարդու գնահատում են աշխատանքով, չէ՞։ Պարոն Բերբերյան, ամփոփելով մեր զրույցը որպես լուրջ մասնագետ, ձեր խորհուրդը այսօր մեր գյուղացիներին, գյուղատնտեսներին ինչ անել։ Լավ, կառավարությունը ձեռք չի մեկնում, պատկան մարմինները լռում են, դիտավորյալ թե վերջերս դες երևի արմավիրում, հա, տեսակ որ ճանապարհը փակելու, որտեղ պետության ղեկավարը խոստացել էր, որ վաղը ջրը կլու փախել էր։ Դուրս էին եկել, ասում են խափեմային բերեք։ Դե ախր ես մի օրվա խափեմա չէ, ես 3 տարի ձեզ խափում եմ։ Շատ լավ անում, ձեզ հաստում եմ։ Շատ լավ անում։ Եթե մի օր ինձ մեկը խափի, ես նրան դուս եմ շպրտում։ Որտեւ ինքնասիրության հարց է։ Եթե մեկը ինձ վաղը վիրավորի, ես բավական պայման պետք է պատասխանեմ։ Ռուսուն այսպես խոսք ունես, որ «Какой привет, такой ответ»։ Երևի մեր ազգի ոգին պետք է վերականգնենք, երբեք պարտավոր չենք եղել։ Այսօր էլ եմ համարում, որ մենք պարտություն չենք կրել։ Կրել են մի խումբ մարդիկ այդ պարտությունը, հանուն ինչի հետ էլ վաղը պարզ կլիան։ Ասել եմ, կասեմ, ես հողի վրա տեղ ունեմ, թե Վարլամի օրդեն եք տելու։ Դիակները հանելու են, շպրտեն փողոցները։ Դե գնացեք, մտածեք, ձեր երեխաները ո՞նց են դանայելու։ Ես շատ ինքս վատ եմ զգում, որ նրանց երեխաներին պիտակ եք ասում, այդ երեխան ինչ մեղք ունի, որ ծնողը վիժված կա։ Չի կարելի։ Այնպես որ գտնում եմ, որ մենք բանի մոտ ժողովուրդ ենք, վերջապես արիացի ենք, հա։ Եվ կողտերիս պետությունները են, հա, արիացիներ, պարսիկները, հա։ Մի ժամս մի քանի օր առաջ Լիտվայից այնտեղի ֆերմերների միության նախական զանգեց, հրավիրեց Լիտվա, այնտեղ Հայաստանի հետ համատեղ ծրագիր ենք անում հացազգիների, և նույնը ասեց, մի մոռացի, լիտվացիները դեռ են արիացի։ Հասկան, որ սա ազգերը չեն եղել, մենք եղել ենք, էլի։ Չափես Նոյը երեք երեխաներից մեկը հաստատ հայել էլի, որը մնացել աստեղ։ Այնպես, իդենք հա, մի գուցե մեր գենը մաշվել է, մի գուցե հնացել է մեր գենը, որտեղ ամենահին ժողովրդներից մեկն ենք։ Բայց կթարմանանք, հա, ռեստարտ կլենք։ Ոչ եմ անում, որտեղ որ այդ հեկերը աշխատում են, անմիջապես այդ հեկերի դիմացը առնել, դա կլինի մարզպետարաններով, դա կլինի ոստիկանությունով, դա կլինի կազմակերպած խմբերով, հա, կոպիտ բարձ ասեմ, համենի դեպս դա կարելի է մի հատ ուրեմն բան դետալ հանել, թե կանգնի։ Մեր այսօր տեսեք 5-7 տարի առաջ մենք ջրի խնդիր չունենք, որտեղ հեկերը չկային։ Մցրեցին այդ հեկերի ծրագիրը, իմիջիալով գերմանական գրանտ էր, օգտվեցին շատ լավ գիտեմ ովքեր, որտեղ սովորական մահկանացու չէր կարող օգտվել։ Այսօր արդյունք ունենք, որ այդ հեկերը տանում են հայ գյուղացու ջուրը։ Իսկ դա նախկին իշխանությունների օրոք։ Իհարկե, ասում եմ 5-7 տարի առաջ, բայց այսօր այդ իշխանությունները հաթո դիմաց առնեն, չէ՞, սխալ է եղել։ Հա։ Դե կարծում եմ պարոն Փաշինյանը ականջալով կլինի, գուցե տեղյակ չէ, գուցե մասնագետները։ Հանձնարարեց, հետաքննություն եղավ, դրանը վերջացավ։ Բայց հայտարարեցի, որ երմոր նորմատիվից ասել եղա։ Տուգանեցի, բայց դու ինձ եմ աշխատում։ Ես կողմ եմ ընդհանրապես այդ հեկերը փակելու։ Որտեւ այդ մի քանի կիլովատ հոսանքը մեր դառնի դարման չի անի, հա։ Այնպես որ կարծում եմ, որ բողամին ինչ կարելի ա ուղղել, եթե բանի մացում ես։
Նույնը որ վազգիների ցեցը պարոն Փաշինյանը 3 անգամ գումարը հատկացրել որ վազգի ցեցի դեմ պայքարը։ Ու այդ գումարն ի՞նչ էր, պարոն Փաշինյան։ Ցեցը ինձ վել պտտում արածալ արտավայրում։ Դրա համար լոլիկ չունենք, բադրիջան շատ չեն կարող ստանալ, պղպեղ շատ չեն կարող։ Վաղած կարտոֆիլը հունիսից հետո հնարավոր չէ արդեն փչացած է։ Որտեղ ցեցը ուտում է։ Դե պայքարեք, պետություն եք։ Այսինքն ձեզ ձեր չի տարի մենք շատ բեր կունենանք։ Մեր բանակի լավ կերակրենք։ Թե կլուբնի կա, որ կերակրենք, այդ զիվորը կշտացավ։ Համոթա չէ։ Շնորհակալ ենք ձեզանից, շնորհակալ ենք հետաքրքիր և բազմաշերտ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ, ուզում եմ ասել պարոն վարչապետին, որ գլոբալ լուծումներա պետք է գնան դրան, հաջողություն կունենանք։ Իսկ թե այդ մաներ մոնդր կադրային քաղաքը երբեք հաջողություն չեն կունենա։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։